Բայց ով կպատկերացներ, որ այսքան հեռուն կհասնեն Ալան ու Ռուբոն։ Ինձ միշտ էլ զարմացրել էր Ալայի այդ տարօրինակ ընտրությունը։ Ախր ինչ ընդհանուր բան պիտի ունենար Ալան Ռուբոյի հետ, ուղղակի անհասկանալի էր։ Ամեն դեպքում եղածը եղածը, հիմա մնում է ինչ-որ կերպ Ալային դուրս հանել, ուրիշ տարբերակ չկա։ Չի կարելի թույլ տալ, որ Ալան երկար մնա այնտեղ, ոչ մի դեպքում։ Ուրեմն դուք պնդում եք, որ ձեր կինն է ձեզ հարվածել։ Այդպես է, քաղաքացի Փորձորյան։ Այո, քաղաքացի Քննիշ ջան, կինս մեջքիցս խփեց դանակով։ Դուք նաև պնդում եք, որ երբ շրջվեցիք, տեսաք ձեր կնոջը, արյունոտ դանակը ձեռքին։ Այդպես է։ Հա, Քննիշ ջան, ֆրացի տեսա, հա, հա։ Լավ, լավ, նախնական ցուցմունքի համար այսքան առայժմ բավարար է։ Քաղաքացի Քննիշ ջան, հիմա դրան ինչքան կտան։ Պատճաչապը որոշում է դատարանը, քաղաքացի Փորձորյան։ Մենք դատարան չենք, մենք միայն կարող ենք համապատասխան հոդվածով գործ հարուցել։ Իսկ թե ինչ կորոշի դատարանը, դա ոչ ոք չգիտի։ Քաղաքացի Քննիշ ջան, իսկ մոտավորապես ենք ինչքան կտան կնոջս։ Պարզվում է, քաղաքացի Փորձորյան, դուք այնքան էլ թույլ չեք, որ չկարողանաք լիարժեք ցուցմունք տալ։ Իսկ բժիշկն ասում էր, հազիվ է շնչում։ Չէ, չէ, քաղաքացի ջան, լավ չէ, մեռում եմ այս մեջքս, չգիտեմ ես գիշեր կլուսացնեմ թե չէ։ Լավ, լավ, հանգստացեք, քաղաքացի Փորձորյան, վերցրեք, սա իմ այցեքարտն է, պահեք ձեզ մոտ։ Եվ եթե նոր մանրամասներ կամ մի այլ կարևոր դետալ հիշեք, թեկուզ ձեզ առաջին հայացքից աննշան թվացող, զանգահարեք։ Հա, Քննիշ ջան, հենց հիշեմ, կզանգահարեմ։ Շուտ առողջացեք, հաջողություն։ Նա ուրեմն Ալան դանակը հարել է Ռուբոյին։ Լավ արել, դրան քիչ էր։ Չէ, ես չեմ հավատում։ Չէ, Ալան այդպիսի բան անել չէր կարող։ Նրա տեղով լինես, այդ քայլին կգնար։ Նա ջան, նորմալ խոսիր, հա, մարդավարի բացատրիր, ինչ է եղել։ Լավ ասա, Ալային ծեծեցիր, այդ հլը մի կերպ, չնայած որ չեմ կարողանում ընդունեմ հասկանամ, բայց այդ երեխուց ինչ էր ուզում, անաստված։ Ոնց Վիկային էլ է խփել։ Մենակ խփելա։ Ռուբո, քեզ թվում էլ պրծար ինձնից, թե մտածում էիր քեզ չեմ գտնի։ Դե ես քեզ ամեն տեղից կգտնեմ, գետնի տակից կգտնեմ քեզ, Ռուբո, ու դու իմ բոլոր հարցերին կպատասխանես։ Ռուբո ջան, ես ինչ գիտեի արդեն քեզ ասել եմ, ու ես ինքս ինձ չեմ դանակահարել, որ հարցերին չպատասխանեմ, ընդգոր։ Ինչ չի հետաքրքրում քեզ ով է դանակահարել, ինչի համար է դանակահարել։ Ես քեզ կոնկրետ հարց եմ տվել ու կոնկրետ ժամանակ, ու դու ինձ պիտի պատասխանես, պիտի ասես, թե ով է
իմ հոր սպանության պատվիրատու, խոսա Ռուբո։ Խորճան, ես չգիտեմ, իմ արև ես ոչ մի բան չգիտեմ։ Դու լսի այդ տղա, քո արևով Բաղդադում չիրեն չորացնում, ու ես ձևականությունները, ես ձևականությունները դի մոտ չի անցնում, կգնաս ուրիշի մոտ կանես, լսում ես, դու ինձ եթե Ռուբո չասես, թե ով է իմ հոր սպանության պատվիրատուն, ես կանեմ ինչ որ կինը չի արել։ Գորջան, ես ոչ մի բան չգիտեմ, բժիշկներն էլ հույս չեն տալիս, ասում են վսյո։ Չէ, դու երևի մտածում ես, ես կատակ եմ, հա՞։ Ասելու ես, թե չէ։ Ինչ ասեմ, ես ամեն ինչ ասել եմ, ես ասելու բան չունեմ։ Այ հիմա կիմանանք ինչ գիտես։ Արմեն, ո՞նց ես։ Լավ եմ, Նանջան, դու ո՞նց ես։ Լավ, չզանգեցիր, անհանգստացա, հոբան չի պատահել։ Չէ, ուղղակի չէի կարողանում զանգել, Վիկան էլ մեր տանն էր։ Հա՞։ Հա, նան, հավոր բան է եղել։ Ինչ։ Ռուբոն ծեծել է Ալային, ու Վիկային էլ փորձել է բռնաբարել։ Ինչ։ Ալան էլ դանակահարել է Ռուբոյին։ Ո՞նց դանակահարել է, բա հիմա ո՞ր է Ալան։ Ալան հիմա ոստիկանությունում է։ Արմեն, ոչինչ չեմ հասկանում, ինչի։ Նան, երկար պատմություն է, հիմա չեմ կարող ասել, կհանդիպենք, կխոսենք։ Լավ, ուղղակի ուզում է իմանալ ո՞նց ես։ Ապրես, որ զանգեցի։ Կարոտել եմ նա։ Ես էլ, կխոսենք հետո։ Հը, հիմա հասկացար, որ կատակ չեմ անում։ Գորջան, խնդրում եմ, այդպես չանես, խնդրում եմ, ես, եթե հաստատ բան իմանա, ես արդեն հազար անգամ ասել էի։ Հաստատ, այդ ինչ ա նշանակում հաստատ բան։ Այսինքն, ես ենթադրություն եմ էլի անում, ես դա ենթադրություն արեցի, ես հորդ սպանության հետ ոչ մի կապ չունեմ, Գորջան, ես մենակ պապայի հետ ռեստորան եմ գնացել, վախ։ Դու այդ տղա, դու որ ենթադրություն ես անում, ուրեմն նշանակում դու արդեն ինչ-որ մի բան գիտես, դե ասա ինչ գիտես, հը, խոսքի։ Չգիտեմ, Գորջան, ես ուղղակի տենց մտածում եմ, որ Բեոյանը կարող է ուզում վրեժ լուծի։ Իր աղջկա մոմենտով էլի հասկանվեց ինձ, թե չէ ես ոչ ես ինչ վատ եմ, մերնում, խնդրում եմ քեզ, Գորջան, էլ չանես ենում, էլ տենց չանես, կմերնեմ, դենց եմ, չէ։ Դու որ ես կանդավ տրամաբանում ես, ես կանդավ ենթադրություններ ես անում, բա մի հատ ենթադրություն չարեցիր, որ ես քեզ չեմ հավատում, ու մի հատ չես մտածում, որ ինչ-որ շատ կասկածելի է, որ դու իմ հոր հետ ռեստորան ես գնում, ու այդ ռեստորանից հետո իմ հորը սպանում է, հեն խոսա։ Դա զուգադիպություն է, կարա չէ, պատահական, լիրմա չէ, որ համընկնում ամեն ինչ, այդ վախ, մի, այդ կոկյանքում չի եղել, որ… Դու այդ տղա, դու ինձ կոկյանքը մի պատմ է, կոկյանքի ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, դու որ իմ հոր հետ ռեստորան ես գնում, այդ արդեն կասկածելի է, իմ հորը դու ռեստորան ես հրավիրում, այդ դրանից հետո հորը սպանում է, դու հիմա եթե ինչ չասես, թե ով ա քեզ պատվիրել, որ դու իմ հորը հրավիրես ռեստորան, Ռուբո, գիտես ես ինչ կանեմ, ասենք ինչ կարանք հիմա անենք, հը, միա, Ռուբո, օդերդ կփագեմ, Ռուբո։ Ինչ է կատարում այստեղ։ Չէ, ոչ մի բան, բժիշկ ջան, խոսում էինք։ Ես ձեր ձայնը դրսից եմ լսում։ Ինչպես եք ձեզ զգում, Հիվան։ Բերդ, բժիշկ ջան, լավ չէ, աչքերս փակվում է, շունչս կտրվում է, սիրտս խառնում է։ Դուրս եկեք Հիվանդասենյակից, դուրս եկեք։
Դուք ձեր զրույցներով հիվանդին այնպիսի վիճակի եք հասցրել, որ մենք ստիպված ենք նոր միջոցներ ձեռնարկել։ Դուրս եկեք։ Հա, դուրս կգա, բժիշկ ջան։ Դուք իմ աղբորը բուժեք։ Ինչ ա եղել։ Չգիտեմ, մամ, ես էլ լավ չհասկացա։ Ինչ հասկացար են ասա։ Ալան Ռուբոյին ա դանակահարել։ Ոնց դանակահարելա։ Տեսար դու դրան։ Ինչ մնաց սպան էր։ Լավ ա բժիշկը շուտ հասավ։ Հա, բայց ինչքան պիտի սենց սապիորի պես ապրեմ։ Ամեն անգամ մայց նստալով, ասենք թե ես անգամ էլ բժիշկը ժամանակին հասավ փրկեց, բայց ես մի օրից դուրս կգրեն, էլ ոչ, բժիշկը կփրկի, ոչ էլ ճարդար լեզուս, բայց ախր ինչ անեի է, ոչ էի ասի ես եմ Բերոյանի պատվերով որը տարել ռեստորան, հետո էլ պաստվել են, չնայած քիչ էր մնում արդեն ասեի։ Այդ ժամանակ գոր հաստատ օդերս էլ, դեղերս էլ, սաղ կպակերս, կգնայի կարվասարվեի հազար տարվը մերելներին, չէ, պիտի մի բան որոշեմ, վերջնական մի բան, որ այդ գորի ձեռից պրծնեմ։